Այսօր երկրապահի օրն է, մի փոքր է, այսպես ասած, արտասովոր ասուլիս է, տեղափոխվել ենք տեսակետից, բայց կարծում եմ սա էլ հետաքրքիր է, որովհետեւ միտեղ ենք, որտեղ շատ պատմություն կա, այս նկարները խոսում են հենց Շուշի ազատագրման եւ ոչ միայն մեր ընդհանուր հերոսական պատմությունն է այստեղ ծնվել եւ այս նկարները դրա վառ ապացույցն են։ Ուրեմն Արցի մոապարտների միության ՀԿ նախագահ գեներալ-մայոր Աստվածատուր Պետրոսյանն է, կին ազատամարտիկների միության նախագահ Մերսիելի Այդանե Սերոպյան, Պողոպեդոսյան, ինչպիսի հիշողություններ ունեք վաղը 28-ամյակն է Շուշի ազատագրման, կիսվեք լրատվամիջոցների հետ եւ ուրեմն ինչպես կերտվեց մեր բանակը եւ ինչպիսի դժվարություններ հաղթահարեցիք։ Խնդրեմ։ Երկրապահի օրն է ու մեր Շուշիի հաղթանակները մեր բռնել են Քոչարի 75-ամյակն է նաև ուրեմն մեր մեծ հայրենակն ու մենք որպես ժառանգներ այդ պատմության գալիս ենք 75 տարուց առաջ դեռևս ուրեմն դրանից առաջ 41 թիվ մոտ 80 տարի արդեն անդադ ճակատամարտում ենք դեռ չհաշված ուրեմն մեր Սարդարավատը մայիսյան հաղթանակների, մեր Վարդանանց ճակատամարտը եւ մեր ուրեմն տված բազում ճակատամարտեր մայիսին, որոնք միշտ պսակվել են հաղթությամբ։ Մայիսի հաղթությունները, հաղթանակները նաեւ հաղթանակ բերեց եւ ստեղծեց նաեւ Ղարաբաղում այսօր մենք տոնում ենք ամբողջ Հայաստանում նաեւ Պաշտպանության բանակի օրը։ Այսինքն յուրահատուկ մի երատոն, քարատոն է, երկրապահը հենց դրանից սկսեք, որ երկրապահը դարձավ 30 տարեկան 1990 թվականի մայիսի 8-ը, որ որոշվեց, դա 1990 թվականի մայիսի 8-ն էր, որ ուրեմն մենք երկրապահ ուրեմն ջոկատները կազմեցինք, հիմնեցինք երկրապահի կանոնադրությունը, երկրապահ ջոկատների կանոնադրությունը, կենտրոնական շտաբը եւ այդպես կոչվեց երկրապահ զինապարտների կենտրոնական շտաբ եւ որի հրամանատարը Վազգեն Սարգսյանն է, շտաբի պետը ես էի, իսկ ջոկատները թվով սկզբից ստեղծեց 70 ջոկատների հիմքի վրա եւ այդ ջոկատները ընդհանուր տնօրինում են մի մոբիլիզացիոն ընդհանուր կառուցվածքի մեջ ամեն մի շրջանում ունենք ուրեմն դրված հրամանատար շրջանների բաժանումով 44 հրամանատար եւ դրանց հետ միասին բոլոր ազատամարտիկները, բոլոր այն ջոկատները, որ կային, կենտրոնական սկզբունքով արդեն այլևս դուրս են գալիս երկրապահ ջոկատների կենտրոնական շտաբից եւ պլանավորված եւ շտաբի կառուցվածքով կառուցված հանձնաժողովներով ատեստավորվելուց հետո մեկնում են մարտադաշտ։ Եվ այդ մարտադաշտը հասավ 92 թվականին, այսօր որի համար շնորհավորում եմ, որովհետև ես մի անգամ ասել եմ, դա մեր 92 թվականի կամ բանակի ստեղծման Սարդարաբադն էր, որտեղ բոլոր ուժերը հավաքվեցին եւ մտավոր ուժը, եւ զինվորական ուժը, եւ առաջին անգամ ուրեմն արդեն 30,000 կորցրած Շուշիից հետո դժվար տարիներին ուրեմն մենք 12 թվականին եւ այդ թվականներից հետո առաջին անգամ մենք հասանք կուլմինացիոն ու հիասքանչ հաղթանակի։ Որն էր դրա ուրեմն խնդիրը։ Ինչպես ենք մենք դա պատկերացնում։ Որոշ մարդիկ մտածում են, որ մենք միանգամից գնացինք Շուշի, մեզ ոչինչ չէր խանգարում, գնացինք, ասենք, բարև ձեզ, հեշտ ու հանգիստ 24 ժամում վերցրեցինք։ Բայց դրան հետևյալ սկզբնական շրջանում, երբ որ մեզ անհրաժեշտ էր այդ ջոկատներին կենտրոնացել եւ առաջին զենքերը ստացան, դա Խոջալուն պետք է մաքրեն, Կրկժանը առաջին հերթին, Խոջալուն, հետո Խոջալույից հետո Մոլիբեյլին գտնում էր մի յուրահատուկ, այսպես շրջապակման մեջ ադրբեջանական բնակչության իհարկե պլանավորված Խոջալույի բնակչությունը արդեն դարձնում են, ուզում են մայրաքաղաք ստեղծել եւ այդ Խոջալույի բնակչությունը ուզում են հասցնեն 15,000-ի։ Թվով 9,000 մարդ արդեն ավելացել էր։ 9,000 ուրեմն մարդ այդտեղ ավելացել էր։ Եվ դա դրա համար անհրաժեշտ էր, որ գիշեր-ցերեկ վերջի ռմբակոծություններից սկսած Ստեփանակերտը հրարում էր միակ գունդը, որ կար, ուզում էին դուրս բերեն ռուսական
396-րդ գունդը, որտեղ ուրեմն մեր մարտիկներից արդեն հետագայում պաշտպանության նախարար դարձած Սեյրան Օհանյանն էր եւ Մովսեսներ Հակոբյան, ու մենք նոր սկսեցինք զենքեր ունենալ եւ այդ զենքերով զինված անցանք Խոջալուի գրոհին։ Խոջալուն ինքն էր սպառնում 4 կողմից գրադներով, Քյոսալարի Ջանասանի գրադները, Շուշի գրադները, եւ այդ ռմբակոծությունների տակ մենք վերցինք Խոջալուն, այնուհետեւ Ղարադաղլուն, եւ արդեն փետրվար ամսվա վերջին, մարտի սկզբներին արդեն գրեթե Մալիբեյլի բան ամբողջը այդ կառուցույց ազատագրված էր, մնում էր Շուշի երթաշրջանը եւ իրանց Բերթազորի մեր երթաշրջանը, ուրեմն այդ բոլորը նաև թուրքական գյուղերով, նաև գրաված տարածքներով։ Մի տարի առաջ նոր Հրաչովի հետ էին խոսում, ուրեմն մենք մի տարի առաջ այդ Բերթազորի դժվարին կռիվների ժամանակ այդ Շուշի Բերթում շատերի մատնությամբ եւ սովետական օրդաների նախաձեռնությամբ այդ Շուշի Բերթում նստածներն են դուրս եկել այսօր կռվի։ Եվ Արտուր Ալեքսանյանը, եւ Նորիկ Դանելյանը, ու էլի շատ։ Եվ Նորիկ Դանելյանը, եւ Սամվել Բաբայանը, եւ Մացուն Սողոմոնյան, Կիրակոսյան Մուրադը եւ այլն, դրանք բոլորը այդ Բերթի տղեկն են։ Որոնց փորձել էին Բաքու տանել եւ մենք մի կերպ դուրս էին եկել։ Եվ ահա այդ ժամանակ է, որ ուրեմն գրեթե թվով մենք կարողացանք թռիչքներ գործել նախապատրաստվել էր պետք, ունեցած ուժերը եւ ունեցած հրետանին եւ միավորները թուրքական մի ամբողջ բրիգադի դեմ, ուրեմն 3 անգամ գրեթե փոքր ծավալի ուժով եւ չհաշված, որ թուրքերը մեկ ուրիշ օպերացիայի նախապատրաստել, դե միայն Շուշին չէ, շատերը մտածում են, որ միայն Շուշի վրա։ Ավելի դժվար մարտեր մղվեցին Ասկերանի ուղղությամբ, ավելի դժվար մարտեր Մարտակերտի ուղղությամբ, Հադրութի Կարմիր շուկայի ուղղությամբ, որ ճեղքում են։ Այնտեղ նետված էր մոտ մի 15,000 ուժ, բոլոր հնարավորություններով, թե գրադկայանքներով, եւ թե ուղղաթիռներով, եւ թե բաներով։ Մենք սկզբնական շրջանում Վազգեն Սարգսյանի հանձնարարությամբ եւ գլխավոր շտաբի պետ Դարիբաթանի ուրեմն գծած պլանով եւ կոմանդոսին, երբ որ գործուղեցինք որպես այլևս ընդդերի հրամանատար, որպես գլխավոր հրամանատար, արդեն այդ պլանները հետախուզական մենք կատարել ենք։ Եվ դրա համար, ուրեմն որպեսզի ես չանդրադառնամ, այնտեղ մենք կենտրոնացինք նույնիսկ Շահումյանի ջոկատները, որպեսզի մենք կարողանանք դիմագրել։ Թվով 4800 մարտիկ մեկնեց Արցախում գտնվող ինքնապաշտպանական շրջաններից արդեն 4800 մարտիկ մեկնեց։ Ուրեմն գրեթե ասեմ 140 թռիչք միայն օդանավային թռիչք էր, որը Խոջալուի օդանավականում խփեցին մենք մեր քաղաքային ավիացիայի ուժերը։ Մենք նոր ենք դաշնկնել մի 24 ուղղաթիռների հետ, որոնք մի 18 ունենք ռուսական էսկադրիլիայի հետ, որոնց ստիպողաբար մենք կարողացանք թռիչքներ գործել եւ սկզբնական շրջանում ապրիլի վերջերին ոչնչացնել թշնամու եւ մինչեւ ամսի 7-ը ոչնչացնել թշնամու բոլոր գրեթե կրակակետերը, այսինքն գրադ կայանքները եւ արտիլերիա։ Մենք չունենալով այդ նույն կայանքները հրթիռահրետանային դիվիզիոնը եւ հրթիռահրետանային ուժեր ստիպված ուրեմն մի 26 օդանավերով առաջին անգամ մենք կարողացանք այդ օդանավերով հասցնել գրադ կայանքները, զենքն ու զինամթերքը բարձր տրամաչափի զենքերը, 122 մմ-անոց զենքերը եւ ուրեմն կարողացանք ուրեմն հասցնել նաեւ անհրաժեշտ բեմպեների հետ կապված խնդիրները լուծել, բայց բոլորը դա արվում էր գաղտնի եւ մինչեւ օրս այդ օպերացիայի գաղտնիքները շատերը չգիտեն, որ մեկ հարցնում են, բա Հայաստանից այստեղ ղեկավարվում էր թե չէ, նախագահան գիտեր թե չէ, այն մյուսը գիտեր թե չէ, բայց այս բոլորը կրդաշտում արդեն իսկ ամեն ինչը հետախուզությունից սկսած, որ մեր համարասի Արթուրն էր նաեւ այնտեղ հետախուզությունը ուրեմն մեր յուրան 26-ի մեր ուրեմն խնդիրները լուծելուց գզորան Ֆելիքսը, որ եկել էր արդեն Շահումյանից շտաբի պետներ ու
ամրակուր առաջին դիրքերում կառուցված ու կոմանդոսի հրամանատարության տակ մենք վերջին թռիչքը կատարելուց հետո երբ որ Շուշիի վրայից թռչում էինք առաջին հարվածը իջացին գրադ կայքին որից տրմբակոծվում էր Շուշի ուղղակի դրել են Ղազանչեցոց եկեղեցու մոտ հետագայում երբ որ մենք եկեղեցին բացեցինք զինամթերքը եւ այդ արկղերը այնտեղ էլ դրած եւ շատ բնորոշ էր որ առաջին անգամ ուրեմն ազատագրված Սուրբ Ղազանչոց եկեղեցում մենակ աղոթքի հետ Պարքև Սրբազանի հնչում էր բանի հեկեկոցը Ամարասի արտուրի հեկեկոցը պատարագի տակիշ եւ 4 ուղղություններով ծանրակշիռ օպերացիայով շեղող 26 յուրայի շեղող ուղղությունը Շոշի կողմից եւ ուրեմն Չանախչի կողմից մյուսը հարավային կողմից ճանապարհափակ հնարավորություններով Սամվել Բաբայանի ուղղությունը եւ հյուսիսից ուրեմն Չիչան Վալերին Սեյրան Օհանյանը ուրեմն այս բոլոր ուղղությունները եւ Սամվել Կարապետյանը ուրեմն բոլորը ուրեմն կենտրոնացած հավաքական ուժեր են նրանց հետ համապարփակ կրվում են այն ջոկատները երկրապահ ջոկատները եւ ընդհանրապես ազատամարտի այն ջոկատները որոնց մեծ մասը գրեթե 48 թվով 40 մեծ մասը ուրեմն անմիջապես էր գրեթե ամսի 7-ին եկել է 8-ին մտավ մարտի մեջ եւ այդ ուղղություններում նրանց հնարավորություններն ու հերոսությունները հերոսական սխրանքների մասին կասենք ուրեմն այնտեղ մենք հետագայում ես կասեմ բայց սա հիմնականը օպերացիան որ անվանվեց Հարսանիք լեռներում հիմնական նպատակը այդ լեռնային տեղանքը օգտագործելով մեր ուրեմն ոնց որ Քոչարին Բերլինում էլի հայկական երաժշտության տակ է հնչել մեր Քոչարին ուրեմն թմբուկ զարկելով այդ լեռներ Հարսանիք լեռներում օպերացիան անվանեցին քանի որ երբ որ բանը ասեց Ռազգեն Սարգսյանը կոմանդոսի հետ ուրեմն կանգնած մենք միասին խոսում ենք ասեց այս անգամ որ Շուշին վերցնենք ինչ է անելու ասեց Հարսանիք ենք անելու ամուսնանալու են ասեց շատ մեծ կարիդոր է պետք ասեց հա դե ասա որ պետք է միանան Գորիսին էլի ու այդ բանը ասեց այդ ժամանակ չգիտեմ որտեղից են բանը հետը свадьба բան դեմ պաբեդի բանն էր ասում մեկ էլ ու միանգամից ծվեց свадьбу գարախ ու միանգամից Հարսանիք լեռներում օպերացիան որոնք շատ-շատերը գախնիով գրված էր սրա թուրքերը նույնիսկ կանոնացել են թե դրանք ինչ որտեղ Հարսանիք են ինչ որտեղ բայց չգիտեմ որ իրանց Հարսանիքն են գանել եւ այդ Հարսանիք լեռներում օպերացիան այդպես մեծ տրամադրությամբ ու օրնությամբ Սուրբ ու Խաչը լրիվ ազգային օպերացիա էր այդտեղ ի տարբերություն հետագայում որ ռուսների հետ ես Կերկալ շտաբի ակադեմիայում ասում եմ նման բան ինչի կանում ձեր ուժերի հարաբերակցություն չունեք գրոհելու համար ասում եմ ուժերի հարաբերակցությունը հային մտածողության հարաբերակցություն է ոգին է ուժեր էր ոգին ու գաղափարը էլ ավելի եւ մեր զինվորը դարձել էր 100 մեր մի զինվորը 100 ու այդպես էլ կատարվեց Բաքվի մամուլում երբեմն գրում են որ երբ որ ես ասում եմ բանը գրում են ասում են գեներալը ստումա իրանք ոչ թե մեզ ուրեմն 400 հոգի են սպանել 1400 հոգի են սպանել ասում են մեզ 400 հոգի ուղիղ կռվողներին նահանջողների հետ կապ չունենք այդ իրանք են մենք մերի համար ենք պայքարել իրենք իրանցը չի որովհետեւ սա մերն է հիմնականում ունեցած 47 զոհերը դրանք օպերացիայի ամբողջ օպերացիայի ընթացքում են զոհվել բայց բացարձակորեն այնպիսի յուրաքանչյուր մի զոհ այնպիսի հերոսական այսօր Երևանդիկի բանի որ 5 հրամանատարի կյանք փրկեց եւ 26-ի յուրայի օպերացիան որ խաբեց իր հետևից 4 հոգով տարավ բայց ամբողջ վաշտը այս կողմից մտավ ազնազոհ են ազնազոհ ուրեմն եւ մտավոր եւ ոգեղենով եւ գաղափարով հայերի միասնության սարդարապետներ շատ լավ